Ուշադիր նայեք այս կադրերին։ Տեսնում եք այս երիտասարդ աղջկան, որ տարօրինակ, ոչ ադեկվատ շարժումներ է անում, կարծես պարում է։ Այս երիտասարդ աղջկա անունը Էմի Բրեդլի է։ Նա իր եղբոր և ծնողների հետ դուրս էր եկել յոթօրյա կրուիզի Կարիբյան ծովով։ Ճամփորդության երրորդ օրը Էմին երեկոյան գնում է նավի վրա գտնվող երեկոյան ակումբ։ Մի քանի ժամ եղբոր հետ նստում է տախտակամածին, զրուցում է։ Լուսադեմին ժամը 3-ին եղբայրը գնում է քնելու։ Էմին ասում է, որ ինքը դեռ մի քիչ էլ կնստի, որովհետև մաքուր օդ է ուզում շնչել։ Բայց այդ վայրկյանից սկսած ու մինչև այսօր էլ Էմին այլևս ոչ ոք չի տեսել։ Իսկ աղջկա անհետացումից տարիներ հետո ծնողները ստանում են ծրար լուսանկարներով և շոկ։ Ինչ էր տեղի ունեցել երիտասարդ աղջկա հետ և ուր էր ծովի մեջտեղում բառի բուն իմաստով անհետացել աղջիկը։ Ամբողջական տարբերակը դիտեք YouTube-ի իմ ալիքում, լինկը bio-ում է։